գործունեության մեջ, միրոք եթե sense-ն է, իր գործունեության մեջ, Ալբանյանը արդեն մի 1000 տարի է նախարարը, որևէ արևմտամետ քայլ տեսել է, այսինքն, եթե իգուտին արևմուտք ուզում ա, արևմուտի դիվանագետները Ալբանյանը չեն ուզում խոսան անգամ, ձեզ հասկանալու մասին, որովհետև իրենք ասում են, ինչ ասաց Ալբանյանը, նշանակում հաջորդ օրը ռուսները դրա մասին գիտեն, այսինքն, եւ պատահական չի ձեզ ասեմ, որ պաշտպանության նախարարությունում ուժեղացնում են դիվանագիտական բաղադրիչը, եւ իրեն ծախսել նշանակում դա պատահ, որտեղ այսօր պետք է պաշտպանության նախարարությունը իր վրա վերցնի նաեւ որոշակի դիվանագիտական ֆունկցիա, դա զուգահեռ արգոս նախարարությունն է ձևավորում, որտեղ այնտեղ արդեն ռուսներին է դա իրականացնում է ռուսների շահերի սպասարկող քաղաքականություն, բայց քանի որ մենք ունենք իսկապես անվտանգության խնդրի, իսկ մենք հարաբերություններ պիտի զարգացնենք բարեկամությունից, դրա համար ես վստահ եմ, եւ դա եղավ, մենք տեսանք դա, հիշենք, որ եւ Աֆրիլյանս քարոզայի ժամանակ եւ դրանից առաջ պաշտպանության նախարարությունը իր վրա է վերցրել որոշակի գործառույթ, հնչորդյաներ արգոս նախարարությունը օգտել դեսպանների հետ հանդիպում եւ այլն եւ այլն, ոչ թե զինվորական հանդիպում, այլ դեսպանների հետ հանդիպումների աշխատանք, ինֆորմացիայի տարածումը, դուք մոռանում եք, որ արգոս նախարարությունը մի կես էջ ինչ-որ անկապ հայտարարությունից ներքո չգնաց, եւ այդ ժամանակ, քարոզայի ժամանակ, ինչ պիտի արեմ, ես որպես նախկին խոստնակասեմ, պիտի 24 ժամվա հենց առաջին հարգում մամուլի կետ բացվեն, որտեղ 24 ժամ, գոնե 3 ժամուներ ուղիղ եթերով պիտի տրվեին պրեսկոնֆերանսներ, և անընդհատ մարդիկ պիտի լինեին նստած այդտեղ, որ այդ ամբողջը չարեց արգոս նախարարությունը, և այս թերացումը երբան էր այն դեպքում, երբ որ Ադրբեջանը բավականին լավ էր աշխատում, մի քիչ վիճակը շփկեց պաշտպանության նախարարությունը, բայց պիտի ասեմ, որ աշխարհում պաշտպանության նախարարությունը եւ նրա խոսքը մի փոքր վերակառուցումն է անցկալու, որտեղ այս ռազմական կառույց է եւ քաղաքական տեսակետ չի ներկայացնում, այսինքն երկրի քաղաքականությունը արտահայտում է մտածում արգոս նախարարությունը, դրա համար ես կարծում եմ այս այսօր նշեցի որոշակի քաղաքացիական բաղադրիչի ուժեղացումը պաշտպանության նախարարության մեջ դա կարևոր է, որտեղ ցավոք սրտի նախորդ վիճակում ստացվել են, որ երկու զուգահեռ այսպես ասած աշխատող կառույցներ էին, պաշտպանության նախարարությունը եւ գլխավոր շտաբը, երկուսն էլ, երբ որ նայում եք անգամ հաճախ այդ վարչությունները, բանը շատ հաճախ կտրում է, ես չի, գլխավոր շտաբը պիտի զբաղվի ռազմական հարցերով, զուտ ռազմական հարցերով, այսինքն իսկ մնացած բոլոր հարցերով լինի ընդհանուր ռազմական քաղաքականության հարցերը, նշանակում է տարբեր երկրների հետ հարաբերությունների հարցը, լինի զինծառայողների սոցիալական հարցերը, լինի զինհաշվանդամների զովաստների այդ հարցերը, դուք զբաղվում պաշտպանության նախարարը կամ ստրատեգիական, ասենք, ուղղությունը զինամթերքի և զինատեսակների գնումների, այսինքն պիտի գլխավոր շտաբը հայտ ներկայացնի ռազմական կարգիներից, որ ինքը կարիք ունի ենթադրել նոր կապի համակարգի մշակման, բայց դա արդեն պիտի պաշտպանության նախարարությունը ասաց իրականացնի։